Եթե մենք մեր ապրանքները կարողանանք վաճառել Ադրբեջանում, դրա մեջ որևէ վատ բան տեսնում եք դուք։ Որևէ վատ բան տեսնում եք։ Բայց ինչի մասին ախոս։ Հուսալականության չեք հրաժարվում։ Քան նույն ադրբեջանցիները հայ զինվորներին սպանում էին, հիմա նորմալ է ադրբեջանական ապրանք լինի Հայաստան։ Չգիտեմ, որ է, որ է գնում, այդ մտածելակերպով ու այդ